Այսօր մեր նկարանող խումբը շրջայց կատարեց լինոց Մինդայի շրջանի Մեծ Արագյալ գյուղ, որտեղ փորձեցինք պարզել, թե արդյոք նրանց դպրոցն ունի խնդիրներ։ Թե ինչ խնդիրներ ուներ դպրոցը, դրա մասին խոսեց դպրոցի տնտեսվարը։ Իհարկե, ծակ ջան, խնդիրները բազում են, որոնք որ լուծելու լուծման են սպասում։ Խնդիրներից առաջնահերթ է զուգարանին, որպեսզի լիարժեք գործի ճրագիծը, խոսքենդավե, դենդեր պիտի շահեն, ինչ պիտի են, չգիտեմ, հետո անվտանգության համակարգը, այսպես ասած, բաժարնի դուր պիտի բացեն, ինչ պիտի են, դա գիտեմ, մոտարապես, այդի խնդիրներն են, թե չէ դպրոցը ուսման գծով, ուսուցիչ գծով խնդիրներ չունենք, մեր խնդիրները դրանք են, որոնք որ լուծվելու առիթի են սպասում, խնդիրներ չունենք։ Իհարկե, լրիվ ամեն ինչով ապահովված ենք, ջերմությունով, տուկինգները տեսակ, բարձր մագարտակով 2023-2024 ուսումնական տարին դիմավորեցինք, կսպասենք հետագա զարգացումներին։